Այս աղջիկը ապրում է շների հետ, հաչում, ուտում հում միս ու չի ցանկանում մարդկանց հետ շփվել։ Ծանոթացեք, սա Աքսանան է, ով քայլում է չորեքթաթ, նրա հարբեցող ծնողները նրան ուղղակի անտեսելով դուրս են նետել ու նա, չգիտես ինչու, հայտնվել է շների կողքին, շները իրեն շատ լավ են պահել ու համարել իրենցից մեկը։ Աքսանան նույնպես։ Քանի որ փոքր տարիքում է նա դրսում հայտնվել, չի զարգացրել իր խոսքը ու համարյա թե միշտ հաչացել է կամ գռմռացել ինչպես շունը։ Սովորել է այն, ինչը տեսել է։ Դեպքը տեղի ունեցել է Ուկրաինայում և ըստ վարկածի մարդիկ ուղղակի անտեսում էին նրան։ Դա տարիներ է շարունակվել, մինչև մի կին չի որոշել դիմել ոստիկանություն։ Ոստիկանները նրան հանձնել են մանկատուն, որտեղ նրան սկսել են դաստիարակել, սարքել ավելի մարդ, հա, նորմաները բացատրել, սովորացնել ու աղջիկը սկզբնական շրջանում չի հարմարվել։ Այսպիսով անցնում է մի քանի տարի և Աքսանան, Մաուգլի երեխան Ուկրաինայի, դառնում է սովորական մարդ։ Իսկ այս պատմությունը նրա համար դառնում է ֆենոմեն, քանի որ շատ հաճախ նրան հենց հարցազրույցների էին կանչում այս պատմության համար, ինչի համար էլ նա Ուկրաինայում շատ հայտնի էր։ Մեկնաբանություններում գրեք, արդյոք տեսել եք իմ տեսանյութերից մեկը, որը հենց Մաուգլի երեխայի մասին էր։